Երևանի քաղաքապետը առաջին անգամ չէ Ստեփանակերտում, հայկական երկու մայրաքաղաքները սերտ համագործակցություն ունեն։ Իրական այցը գործող կապերը ամրապնդելու, փոխգործակցությունը խորացնելու նպատակ է հետապնդում։ Այս 6 ամիսների ընթացքում ապեն 4-րդ անգամ պատվիրակությունը այսպես այցելում է մեր քննարկների համաձայն մասնագիտությունների համար բոլոր ուղություններով քաղաքապետարանի գործներության մենք մասնագետներ այցելել են եւ այդ բոլոր ուղություններով մենք մեր անելիքները կամ ճշտել են, կամ որոշակի արդեն առաջընթաց են արձանագրել։ Եվ շատ հաճելի է, որ մենք այս կարճ ժամանակաշրջանում կարողացանք այսպիսի արդյունքներ գրանցել։ Մենք Երևանի քաղաքապետարանում թիմի առջևային խնդիրն ենք դրել, որ մաքսիմում կարողանանք մեր փորձը եւ մեր հնարավորությունը օգտագործենք Ստեփանակերտ քաղաքի համար եւ Ստեփանակերտի քաղաքապետարանի աշխատակազմի համար։ Փորձի փոխանակում բոլոր մակարդակներում Ստեփանակերտի քաղաքապետարանի աշխատակազմը միլիոնանոց քաղաքը սպասարկող անձնակազմից սովորելու շատ բան ունի։ Օրական 1000 դիմումների հոսք ունեցող քաղաքապետարանի աշխատավոճը յուրացնելը Ստեփանակերտի քաղաքապետարանի համար հույժ օգտակար է։ Երևանում վաղուց աշխատում են 1 պատոանի սկզբունքով, իսկ աշխատակազմի գործնայությունը բնակչության հետ շփումների որակը վերահսկվում է տեսախցիկների միջոցով։ Տարո Մարկարյանը համագործակցության հեռանկարները տեսնում առողջապահության սոցիալական ոլորտներում։ Երևանի քաղաքապետարանին կից գործում է երիտասարդության խորհուրդ, նրա ներկայացուցիչները Ստեփանակերտի երիտասարդական ակտիվի հետ կքննարկեն հետագա գործակցության հեռանկարները, իսկ քաղաքապետարանի կողմից կազմակերպվող արշավներում կընդգրկվի նաև Արցախը, ինչը կխթանի տուրիզմի զարգացմանը։ Հանդիպումն ավարտվեց նվերների փոխանակմամբ, իսկ Արցախի մայրաքաղաքը որպես նվեր ստացավ նստարանների հերթական խմբականակը։ Ստեփանակերտի զբոսավայրերը համալրվեցին 100 նստարաններով։ Մարինե Մկրտչյան, Սամվել Սեյան, օր։